Սփյուռքահայ մեծ անուն բժիշկ, գրող, հրապարակախոս Բարերար Հակոբ Այնթապլյանը Պոլսահայ համայնքի հատուկ հրավերով այցելեց Պոլիս։ Հակոբ Անթապլյանի այցը Պոլիս նշանավորվեց մի շարք կարևոր հանդիպումներով, որոնք տեղի ունեցան համայնքի ներկայացուցիչների հետ։ Նա հյուրընկալվեց նաև Թուրքիայի հայոց պատրիարք Սահակ արքեպիսկոպոս Մաշալյանին, քննարկվեցին Հայաստան-Պոլիս հետագա կրթական մշակութային համագործակցությանը միտված մի շարք ծրագրեր։ Դոկտոր Անթապլյանի համար ճանաչողական շրջայց կազմակերպվեց Պատրիարքարանի թանգարանում։ Դոկտոր Անթապլյանը հանդիպում ունեցավ նաև Ստամբուլի հայ կաթոլիկ համայնքի առաջնորդ գերապայծառ Լևոն Զեկյանի հետ, քննարկվեցին հետագա համագործակցությանն առնչվող մի շարք ծրագրեր։ Դոկտոր Անթապլյանը հյուրընկալվեց Պոլսո առաջատար լրատվամիջոցներում, եղավ Մարմարա և ժամանակ օրաթերթերի խմբագրատներում և Փարոս Պարբերականի խմբագրությունում։ Հակոբ Անթապլյանը այցելեց նաև համայնքի կառույցներ, եղավ Պոլսո հայկական եկեղեցիներում, Գումգափուհի և Շիշլիի հայկական գերեզմանատներում։ Դոկտոր Անթապլյանի մասնակցությամբ գլխավոր ձեռնարկը տեղի ունեցավ Գնալեի կղզում, Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու տարածքում։ Հանդիպմանը ներկա էին Պոլսահայ համայնքի մտավորականներ, հոգևոր և համայնքային առաջնորդներ, արվեստագետներ։ Հակոբ Անթապլյանի հետ զրույց բանախոսության ընթացքում անդրադարձ եղավ հայոց լեզվին առնչվող մի շարք օրախնդիր հարցերի։ Դոկտոր Անթապլյանը հանգամանալից պատասխաններ տվեց իրեն ուղղված հարցերին, ներկայացրեց իր կողմից իրականացվող ազգային ծրագրերը։ Գնալեի բարձրունքին պատվավոր հյուրի հետ հանդիպմանը ելույթ ունեցավ նաև Պոլսահայ նշանավոր արվեստագետ Արտուր Բաղդասարյանը, ով կատարեց Հակոբ Անթապլյանի բանաստեղծությունների հիման վրա երգահան Մարգարիտ Սարգսյանի կողմից գրված երգերը։ Պոլսահայ երիտասարդների կողմից ընթերցվեցին դոկտորի բանաստեղծությունները։ Հայու ոգին, աբարաժեն ավելի բինդ է ու անխորդակ հայու ոգին, սուր ու նիզակ խորդակած է հայու ոգին, հայգյան նետի սլացքով անշեղ, ոսող դաբալող ուժը ամպարած, արդարահատույց է հայու ոգին, Նարեգյան սրդազեղ դրդունչի, շարագանով թրձված, աղոտքի մրմունչ է հայու ոգին։ Արարատի սրդեն ժայթքած, թարեր ապրած, քոյադեված, աննգուն է հայու ոգին։ Էյութիանդ ամպաժան միշտ գրեզ այն անխաղթ, որպես զրահ ու պահաբան հայու ոգին։ Հակոբ Անթապլյան, Մայիս 2024։
Պոլսահայերը մեծ խանդավառություն ապրեցին նշանավոր մտավորականին Հակոբ Անթապլյանի պոլիս կատարած այցից, շնորհակալություն հայտնեցին իրենց նկատմամբ ցուցաբերած ուշադրության համար եւ ցանկություն հայտնեցին մոտ ապագայում դարձյալ ներկայգտնվել դոկտոր Անթապլյանի հետ հանդիպումներին, մասնակից դառնալ նրա նախաձեռնությամբ իրականացվող ձեռնարկներին։